Ես եւս ողջունում եմ ձեզ ներքին գործերի նախարարությունում եւ այժմ կներկայացնեմ 2026 թվականի 6 ամիսների ընթացքում հանցավորության կառուցվածքում գրանցված հիմնական միտումների վերաբերյալ հաշվետվությանը։ 2026 թվականի 6 ամիսների ընթացքում հանրապետությունում գրանցված հանցագործությունների թիվը նվազել է 65-ով կամ 0.3%-ով։ Իսկ 2025 թվականի 6 ամիսների ընթացքում եղել է 22025 դեպք, 2026 թվականի 6 ամիսների ընթացքում 21960 դեպք, ինչը հիմնականում պայմանավորված է սեփականության եւ մարդու դեմ ուղղված հանցագործությունների թվի նվազմամբ։ Հատկանշական է, որ հաշվետու ժամանակահատվածում ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների մասնաբաժինը ընդհանուր հանցագործությունների կազմում նվազել է 1.9%-ով։ Արձանագրված դեպքերի 88.2%-ը նվազ հանրային նշանակություն վտանգավորության ներկայացնող ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործություններն են, իսկ 11.8%-ը ծանր եւ առանձնապես ծանր դեպքերը։ Նաև մասնավորեցնեմ, որ 11.8%-ի մեջ 10.4%-ը ծանր դեպքերն են, իսկ 1.4%-ը առանձնապես ծանր հանցագործության դեպքերն են։ Հայաստանի Հանրապետության դեպքում այս կառուցվածքն օրինաչափություն ունի, ինչը նշանակում է, որ մեր երկիրը հանցավորության վտանգավորության աստիճանի տեսանկյունից համարվում է անվտանգ։ Դա փաստում են նաև միջազգային հեղինակավոր վերլուծական հարթակների ուսումնասիրությունները։ Ընթացիկ տարում ըստ առանձին հանցատեսակների նվազում է արձանագրվել հաստատված սպանություններով 2025 թվականին 21 դեպք, 2026 թվականին 20 դեպք։ Դիտավորության առողջության վնաս պատճառելու, ճանապարհատրանսպորտային պատահական կանոնների խախտման, այդ թվում մահվան ելքով, խուլիգանության, այդ թվում զենքի կամ որպես զենք օգտագործելու առարկայի գործադրմամբ, ավազակության, կողոպուտի, գողության, այդ թվում բնակարանային խարդախության, յուրացման կամ վատնման եւ այլ դեպքերով։ Միևնույն ժամանակ աճել են սպանության փորձերի 2025 թվականին 39 դեպք, 2026 թվականին 51 դեպք։ Դիտավորության առողջությանը ծանր վնաս պատճառելու 107 2025 թվականին, 114 դեպք 2026 թվականին եւ սեռական անձեռնամխելիության դեմ ուղղված դեպքերը 82 դեպք 2025 թվականին, 93 դեպք 2026 թվականին։ Սպանության փորձի դեպքերն աճել են 12-ով կամ 30.8%-ով։ Սպանության փորձերի դեպքերի վերլուծությունը ցույց է տալիս, որ դրանց աճը հիմնականում պայմանավորված է մի քանի գործոններով, մասնավորապես սպանության փորձի 51 դեպքերի 4-ը կատարվել են նախորդ տարում, սակայն ՀՀ ներքին գործերի նախարարության հանցավորության վիճակագրության եւ հետազոտական կենտրոնում հաշվառվել են 2026 թվականի հաշվետու ժամանակահատվածում, իսկ 6-ը սպանության նախապատրաստության դեպքեր են, որոնց հետագա զարգացումները կանխվել են քրեական ոստիկանության ծառայողների օպերատիվ աշխատանքի արդյունքում։ Բացի այդ կան դեպքեր, որոնք ի սկզբանե նախաձեռնվել են այս հոդվածով, սակայն նախաքննության փուլում պարզվել են իրական հանգամանքները եւ ենթակա են վերավորակման ՀՀ քրեական օրենսգրքի այլ հոդվածի։ Սպանության փորձի դեպքերի խորքային վերլուծությամբ պարզվել է, որ դրանց մեծ մասը իրավիճակային հանցագործություններ են, այսինքն տեղի են ունեցել դեպքերի արագ զարգացման պայմաններում հանկարծակի ծագած դիտավորության արդյունքում։ Առողջությանը ծանր վնաս պատճառող դեպքերն աճել են 7-ով։ Առողջությանը ծանր վնաս պատճառող դեպքերի ուսումնասիրությամբ ևս պարզվել է, որ դրանց հիմնական մասը ունեցել են հանկարծակի ծագած զարգացումներ։ Առողջության ծանր վնաս պատճառող դեպքերի վերլուծությունը ցույց են տալիս, որ մի շարք վայրենելու, դժբախտ պատահարի կամ ինքնավնասման դեպքերով վնասվածքի ծանրության աստիճանով պայմանավորված վարույթ նախաձեռնվում է առողջության ծանր վնաս պատճառելու հոդվածով, սակայն հետագայում դատաբժշկական փորձաքննության արդյունքները ստանալուց հետո դրանք կարճում կամ վերավորակում են ՀՀ քրեական օրենսգրքի այլ հոդվածների։ Սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործություններն աճել են 11-ով, արձանագրվել այդպիսի 93 դեպք նախորդ տարվա 82-ի դիմաց։ Դեպքերի աճը հիմնականում պայմանավորված է 2022 թվականի ուժի մեջ մտած ՀՀ քրեական դատավորության օրենսգրքի փոփոխություններով,
Համաձայն որի յուրաքանչյուր հաղորդում, այդ թվում սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործությունների դեպքերով նախաձեռնվում է քրեական վարույթ, որոնց մի մասը քննության փուլում չի հիմնավորվում։ Իրականացված աշխատանքում գրանցված հանցագործությունների բացահայտման արդյունավետությունը բարձրացել է եւ հանցակ կատարած անձը հայտնի լինելու, որի տոկոսը կազմել է 8.8%, իսկ 2025 թվականին 8.1%։ Իսկ մեղադրյալ ներգրաված լինելու հիմքով 8.1%։ 2025 թվականի 6 ամիսների մեր վերլուծություններով, մեր օպերատիվ ամփոփագրերի եւ բացահայտված հանցագործությունների վերլուծություններով կազմել է 6 ամիսների ընթացքում 25 թվականին 64.7%, կամ 14242 դեպք, իսկ 26 թվականի 6 ամիսների ընթացքում 73.5%, կամ 16147 դեպք։ Ներկայացնելով հանցավորության շարժընթացն ըստ հիմնական եւ հատկապես հանրության անհանգստացնող հանցատեսակների, արձանագրեմ, որ 2026 թվականի առաջին կիսամյակի ընթացքում արձանագրվել է հաստատված սպանության 20 դեպք, նախորդ տարվա 21-ի դիմաց, բոլոր դեպքերը բացահայտվել են։ Արձանագրեմ, որ վերջին տարիների կտրվածքով սպանության կտրուկ եւ վտանգավոր աճի տեմպեր չունեն։ Այս կտրվածքով ներկայացնեմ 2021 թվականին արձանագրվել է 60 դեպք, 2022 թվականին 58 դեպք, 2023 թվականին 55 դեպք, 2024 թվականին 45 դեպք, 2025 թվականին 50 դեպք եւ առհասարակ դրանք ընդհանուր հանցավորության կառուցվածքում կազմում են ընդամենը 0.1 եւ 0.2%։ 2026 թվականի 6 ամիսների արձանագրված թվով 20 հաստատված սպանություններից շուրջ 75%-ը կամ 13 դեպքը կատարվել է անձնական կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության արդյունքում, 3-ը խուլիգանական, 2-ը շահադիտական դրդումներով, 1-ը թշնամական եւ 1-ը խանդի շարժառիթներով։ Հարկ է նշել, որ ՄԱԿ-ի թմրամիջոցների հանցավորության դեմ պայքարի գրասենյակի սպանությունների վերաբերյալ համաշխարհային զեկույցների համաձայն 100,000 բնակչության հաշվով սպանությունների միջին ցուցանիշը տատանվում է շուրջ 1.5-2.2-ի միջակայքում, ինչը համադրելի է կամ ցածր եվրոպական եւ ԱՊՀ շատ երկրների միջին մակարդակից եւ զգալիորեն զիջում է համաշխարհային բարձր ռիսկային գոտիներին։ Օրինակ, Լատվիայում 2.5, Լիտվայում 4.2, Ղազախստանում 3.2 դեպք։ Շարունակելով մարդու դեմ ուղղված առավել վտանգավոր հանցագործությունների վիճակագրության ներկայացումը, նշեմ, որ դրանց կազմում 71-ով կամ 17.9%-ով նվազել են դիտավորության առողջությանը վնաս պատճառելու դեպքերը։ 396 դեպք 2025 թվականին, 325 դեպք 2026 թվականին։ Առհասարակ մարդու դեմ ուղղված եւ հատկապես բռնությամբ զուգորդվող հանցագործությունները մտահոգիչ են եւ այս ուղղությամբ անհրաժեշտ է ունենալ հստակ քաղաքականություն։ Մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ մեծամասամբ այսպիսի հանցագործությունների պատճառ են հանդիսանում անձանց առողջական, կրթական եւ սոցիալական հիմնախնդիրները։ Որպես հիմնական մարտավարություն ոստիկանության ուժերը մշտապես նպատակաուղղված են նաև հանցագործության կատարման գործիք եւ միջոց հանդիսացող ապօրինի պահող զենք ռազմամթերքի հայտնաբերման աշխատանքներին եւ որպես արդյունք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ շուրջ 8%-ով աճել է արգելված, հայտնաբերված եւ բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր հանձնված հրազենի թիվը 2025 թվականին 1204, իսկ 2026 թվականին 1293։ Այս 6 ամիսներ։ 6 ամիսներ։ Խոսքը վերաբերում է 6 ամիսների։ Բացի այդ 7 դեպքով կամ 11.9%-ով նվազել է հրազենով կատարված հանցագործությունների թիվը 2025 թվականին 59 դեպք, 2026 թվականին 52 դեպք։ 2026 թվականի առաջին կիսամյակի ընթացքում հայտնաբերվել է թմրամիջոցի ապօրինի շրջանառության 1545 դեպք, ինչը 196-ով կամ 11.3%-ով պակաս է նախորդ տարվա համեմատ։ Նախորդ տարի հայտնաբերվել է 1741 դեպք։ Ընդ որում 111-ով կամ 10.6%-ով նվազել են նաև վիրացման դեպքերը
1051 դեպք նախորդ տարի, 940 դեպք այս տարի։ Միևնույն ժամանակ իրապահ մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում արգրավել եւ շրջանառությունից դուրս է բերվել 320 կգ 576 գրամ տարբեր տեսակի թմրամիջոց, իսկ 2025 թվականի 6 ամիսներին 301 կգ 40 գրամ, որից 17 կգ 486 գրամ սինթետիկ ծաղկման թմրամիջոցներ են։ Ինչպես գիտեք, վերջին տարիներին թմրամիջոցների իրացման աղբյուր է դարձել նաև համացանցը, որի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը տարեստարի աճի միտում են արձանագրվում։ Միայն ընթացիկ տարում հայտնաբերվել է համացանցի միջոցով թմրամիջոցների անօրինական շրջանառության 266 դեպք, որից 76-ը թմրամիջոցների իրացնելու դեպքեր են, իսկ 190-ը ձեռք բերելու դեպքերն են։ Անդրադառնամ հանրության առավել անհանգստացնող տրանսպորտային միջոցներից կատարված գողություններին եւ այդ ուղղությամբ իրականացված ու ձեռնարկվող միջոցառումներին։ Այսպես, ըստ օպերատիվ ամփոփագրերի հաշվետու ժամանակահատվածում արձանագրվել է 920 նման դեպք, ինչը 462-ով կամ 33.4%-ով պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ 2025 թվականին արձանագրվել է 382 դեպք։ 1382 տները։ Ավտոմեքենաներից կատարված գողություններից 354-ը զուգորդվել է շորտմամբ, նախորդ տարի 370։ Հաշվի առնելով նշված հանցատեսակի տարածվածությունը, ինչպես նաև բնակիչների կողմից հնչեցող արդարացի դժգոհությունը, ոստիկանության ծառայողների կողմից իրականացվել է մի շարք թիրախային միջոցառումներ, որոնց արդյունքում բացահայտվել է ավտոմեքենաների գողություն կատարող 43 հանցավոր խումբ, որից 18-ը գողացված պայստամասերի եւ հաշվառման համարիչների միջոցով շորթումներով զբաղվող։ Բացի այդ, նախաձեռնվել է օրենսդրական փոփոխություն, համաձայն որի Հայաստան Հանրապետության քրեական օրենսգրքում տրանսպորտային միջոցներից կատարված գողություններն արդեն իսկ դիտարկվում են որպես հանցակազմը որակյալ դարձնող հանգամանք եւ դրանց համար նախատեսվել է առավել խիստ պատժաչափ։ Ակնկալում ենք, որ ընթացիկ տարում կունենանք առավել դրական արդյունքներ։ Խոսելով ճանապարհատրանսպորտային պատահարների մասին, նշեմ, որ 2026 թվականի 6 ամիսների ընթացքում Հայաստան Հանրապետության տարածքում արձանագրվել է 2146 ճանապարհատրանսպորտային պատահար նախորդ տարվա 2072-ի դիմաց։ Չնայած ճանապարհատրանսպորտային պատահարների թվի աճին, նախորդ տարվա համեմատ 4-ով կամ 4%-ով նվազել է ՃՏՊ-ների հետևանքով զոհերի թիվը, իսկ 2024 թվականի հետ համեմատությամբ 31-ով կամ 21.4%-ով։ Նման պատկերի ձևավորումը գլխավորապես պայմանավորված է 2024 թվականից Հանրապետության ողջ տարածքում բարեկային ծառայության լիարժեք գործարկմամբ, համակարգային լուծումներով, ինչպես նաև ՃՏՄ-ների կանխարգելման նպատակով ձեռնարկված տարաբնույթ լուծումներով։ Արդյունքում կազմվել է ճանապարհային երթևեկության կանոնների խախտման վերաբերյալ 523377 վարչական իրախախտման վերաբերյալ արձանագրություն, 523377 6 ամիսներում, նախորդ տարի 476745, այդ թվում տրանսպորտային միջոցը ոչ թափ վարելու 11090 դեպք, առանց ամրագոտի տրանսպորտային միջոց վարելու 115990 դեպք, արագությունը գերազանցելու 60723 դեպք, բացի այդ արձանագրվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի զրկված կամ վարելու իրավունքը կասեցված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու դեպքերի հայտնաբերման թվի աճ 3231-ով կամ 74.4%-ով, 4343 25 թվականին, 7574 26 թվականի 6 ամիսների ընթացքում։ Ներկայացնելով ջրային պարեկային ծառայության կողմից կատարված աշխատանքները, արձանագրեմ, որ 25-26 թվականին այս ծառայության կողմից հայտնաբերվել է արգրավել է 4 տոննա ապօրինի որսված ձուկ
և ձկնագողության 52 դեպք է արձանագրվել։ Հարկ է նշել, որ ընտանեկան և կենցաղային բռնության դեպքերի վերաբերյալ ստացվել է 1375 հաղորդում, նախորդ տարի 1297, որոնցից 325-ով կայացվել է նախազգուշացում, նախորդ տարի 304-ով, իսկ 961-ով անհետաձգելի միջամտության որոշում է կայացվել։ Հաշվառման է վերցրել 1155 բռնություն գործած անձ, հաշվառման մեջ է գտնվում այս պահին 2345 անձ, անչափահասների կողմից կատարված հանցագործությունների թիվն աճել է 54-ով, կամ 43.5%-ով, 124 դեպք եղել է 25 թվականին, 178 դեպք 26 թվականին։ Անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունը նվազել են 64-ով, կամ 13.1%-ով, 488 դեպք նախորդ տարի, 424 դեպք 26 թվականին։ Բացահայտվել է դպրոցներում, այլ ուսումնական հաստատություններում և դրանց հարակից տարածքներում անչափահասների կողմից կատարված հանցագործության 72 դեպք, նախորդ տարի 74, այդ թվում մարմնական վնասվածք հասցնելու 20, ֆիզիկական ներգործության 40, խուլիգանության 4 և այլ դեպքեր։ Ներկայումս պրոֆիլակտիկ հաշվառման մեջ է գտնվում 225 անչափահաս, նախորդ տարի 167-ի դիմաց, ինչպես նաև անչափահասի վրա բացասական ազդեցություն ունեցող 10 անձ, նախորդ տարի 20 անձ, ծնող կամ օրինական ներկայացուցիչ։ Ներքին գործերի նախարարության կողմից Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունն է ուղարկվել 18 միջնորդագիր անչափահասների հետ կապված հանցագործությունների վերաբերյալ։